Բարև ձեզ, մեդիա կենտրոնում այսօր քննարկելու ենք բարձրագույն կրթության ներգիտության մասին օրենքի աշխատանքային տարբերակը եւ լսելու ենք մեր հարգարժան բանախոսների տեսակետները։ Ներկայացնեմ նրանց՝ Սամվել Ղարաբեկյան, Հայաստանի Հանրապետության Կրթության, Գիտության, Մշակույթի եւ Սպորտի նախարարի խորհրդական, Աննա Գևորքյան, Հանրային Քաղաքականության ինստիտուտի կրթական ծրագրերի համակարգող եւ Դավիթ Պետրոսյան, Ռեստարտ նախաձեռնության անդամ։ Նախ շնորհակալ եմ հերավերին արձագանքելու համար։ Պարոն Ղարաբեկյան, առաջին հարցս ձեզ եմ ուղղում։ Արդեն աշխատանքային տարբերակը այդպես բազմաթիվ կարծիքների, տեսակետների առիթ է դարձել եւ կան հարույց, այսպես ասած, կետեր, որոնք պիտի խնդրեմ ձեզ եւ մեր հյուրերին պարզաբանել։ Առաջինն, իհարկե, դուք կհիմնավորեք, թե ինչու էին անհրաժեշտ այս փոփոխությունները, եւ միանգամից նաեւ հարցը տամ, որը այսպես անհասկանալի է դեռևս մնացել գիտական հանրույթի կողմից, շատ հեղափոխական առաջարկ է արված աշխատանքային տարբերակում ակադեմիան եւ բուհերը այսպես միավորել։ Եթե կարելի հիմնավորեք, ինչու է այս անհրաժեշտ, սա այսքան անհրաժեշտ, եւ նաեւ ձեր տեսակետը։ Լավ, նորմալ է, հա՞։ Այո, շատ լավ։ Երկու հարց տվեցիք, մեկը ավելի խոշոր, մյուսը դրանից բխող, հավանաբար։ Նախ եւ առաջ ամրագրենք, որ գործող օրենքը բարձրագույն եւ հետբուհական կրթության մասին 2004 թվականին է ընդունվել, 15 տարի առաջ։ Կարծում եմ, բոլորդ էլ հասկանում եք, որ մեր բարձրագույն կրթության համակարգում գիտությանը քիչ հետո կանդրադառնամ ձեր երկրորդ հարցի համատեքստում, էական փոփոխություններ են կատարվել։ Սկսենք հենց նրանից, որ օրենքը ընդունվել է 2004 թվականին, 2005 թվականին մենք միացել ենք Բոլոնիայի գործընթացին եւ սկսել ենք իրագործել այդ գործընթացով նախատեսվող բոլոր կառուցվածքային եւ բովանդակային փոփոխությունները։ Այս տարիների ընթացքում էապես վերափոխվել է մեր բուհական համակարգի կառուցվածքը եւ բովանդակությունը։ 2007 թվականից բոլոր բուհերը անցել են կրեդիտային համակարգի ստեղծվել եւ գործում է որակի ապահովման կենտրոնը, բուհական որակի ապահովման կառույցները, այսինքն ամբողջ ենթակառուցվածքները համաձայն մեր մասնակցությամբ պայմանավորված պարտավորությունների Բոլոնիայի գործընթացում սկսել են գործել։ Մինչդեռ գործող օրենքը բնականաբար չի արտացոլում նոր իրողությունները։ Մասնավորապես ասեմ, որ եթե մենք խոսում ենք հետ բուհական կրթության մասին, որպես կանոն հասկանում էինք դա ասպիրանտուրան իր, այսպես ասած, ավանդական իմաստով, որը այս տարիների ընթացքում ըստ էության հենց այդ փոփոխությունների շնորհիվ անցել է բարձրագույն կրթության սահմաններից ներս, այսինքն եթե մենք այս պահին ունենք արդեն իսկ ըստ էության քիչ թե շատ ձևավորված երաստիճան համակարգ բարձրագույն կրթության, բակալավրիատ, մագիստրատուրա եւ ասպիրանտուրա։ Այսինքն հետ բուհական կրթությունը այն իմաստով, որը կիրառում է գործող օրենքը, այլևս գոյություն չունի։ Հասկանալի է, որ ես շատ այլ բաներ կարող եմ դերել, բայց ժամանակը տնտեսելու համար ընդամենը մի երկու-երեք խոշորը դերեցի, ու հասկանալի է, որ մենք կանգնած ենք նոր օրենսդրական նախաձեռնությունների, նոր օրենքի ընդունման առջև։ Հիմա, միևնույն ժամանակ, դառնալով ձեր երկրորդ հարցին, նախ նշեմ, որ թե այս օրենքը, թե զուգահեռ նախաձեռնված գիտական և գիտատեխնիկական գործունեության մասին օրենքի նախագիծը շրջանառության մեջ են դեռևս 16 թվականից, հա՞, որպես առանձին օրենքներ։ Միևնույն ժամանակ պետք է
ակնհայտորեն հասկանալ, որ այդ երկու համակարգերը սերտորեն կապված են միմյանց հետ, որովհետև բարձրագույն կրթությունը և գիտությունը մի կողմից և մյուս կողմից բարձրագույն կրթությունը, որի առջև հիմա դրվում են նոր պահանջներ, հետազոտահենք կրթություն, պետք է ոչ միայն ձևականորեն կապված լինեն միմյանց հետ, այլ նաև կրթական ծրագրերի կառուցման և իրականացման շրջանակում։ Հիմա այստեղից առաջացավ միասնական օրենքի գաղափարը, որը կկարգավորի բարձրագույն կրթության և գիտության համակարգի իրավական, կազմակերպական և ֆինանսական հարաբերությունները։ Դուք խոսեցիք, կարծեմ, այն բանի մասին, որ ձեր հարցը երբ հնչեց երկրորդ գիտության համակարգի և այսպես կոչված կամ տպավորությամբ, որ բոլոր գիտական կազմակերպությունները այս օրենքից բխող այսպես փոփոխություններով պետք է միացվեն համալսարաններին, իհարկե սա շատ պարզունակ այսպես հետևություն է, ես ձեզ նկատի չունեմ, այլ ընդհանրապես հանրային կարծիքը ինչու, որովհետև օրենքի տարից դա չի բխում, նախ և առաջ, մեկ, երկրորդը, գիտական կազմակերպությունները ադմինիստրատիվ որոշումներով միացնել բուհերին, սա մի ոճ է, որը հավանաբար ընդունված է եղել տարիներ շարունակ, բայց այս օրենքի ամբողջ գաղափարախոսությունը ազատականությունն է, ինքնավարությունն է, թե կրթության, կրթական գործի և թե հետազոտությունների։ Հետևապես այդպիսի մտավախություն չկա։ Մեր հիմնական նպատակն այն է, որ գիտական կազմակերպությունները ունենան բավարար ինքնավարություն, ինքնուրույն որոշելու, թե ինչ ցանցերի են միանում, գուցե այդպիսի որոշումներ էլ կկայացվեն գիտական կազմակերպությունների կողմից և համալսարանների համապատասխան հետազոտական կառույցներից միավորելու, մեկտեղելու իրենց ջանքերը և ավելի արդյունավետ համակարգ ձևավորելու, գիտական հետազոտությունները խթանելու և դրանց արդյունքները անմիջականորեն կրթության։ Բայց իհարկե կլինեն անշուշտ գիտական կազմակերպություններ, որոնք կընտրեն այլ ճանապարհ, կստեղծեն գիտական ցանցեր ազգային, միջազգային, սա ցույց կտա իրենց որոշումը, բայց կարևորը, որ նրանք ունենան այդ ազատությունը։ Հիմա օրինակ այս պահին որևէ ակադեմիական ինստիտուտ, գիտահետազոտական, որևէ իրավունք չունի դուրս գալ այս կազմից, կազմառուց մտնել մեկ այլ ցանցի մեջ, թեկուզ իր գիտական խորհրդի, իր ղեկավարության որոշմամբ։ Ես կարծում եմ, որ դա բավարար հիմք է առնվազն, որպեսի մենք կարողանանք հասկանալ, որ առաջ պետք է շարժվել հենց այդ ուղղությամբ։ Շնորհակալություն Տիկին Գևորգյան, ձեր փորձագիտական եզրակացությունը եւս հետաքրքիր է, ծանոթ եք օրենքի աշխատանքային տարբերակին, նախագծի աշխատանքային տարբերակին եւ ձեր դիտարկումները։ Բարև ձեզ, այո, ծանոթ եմ, բայց մենք ինչպես արդեն խոսում ենք, նրա մասին աշխատանքային տարբերակը եւ շատ դրույթների մեջ կարող են դա մեծագույն փոփոխությունների ենթարկվել։ Ես նույնպես կուզեմ խոսել ավելի հիմնական կետերից, որը որ առանձնացրել եմ, հա, անկախ նրանից, թե անկախ նրանից, թե իրենք փոփոխության ենթարկվեն, թե չէ, բայց ինչ որ դիտարկումներ կուզեմ հիմա արձանագրենք։ Առաջինը ես համաձայն եմ պարոն Արաբեկյանի հետ առայն, որ օրենքը նույն այդպես մի քայլ առաջ է նախորդ օրենքի, ի համեմատ ասենք նախ 2004 թվականի օրենքից։ Երկու և երեք։ Երկու և երեք, օքեյ։
այն առումով, որ ինքը միգուցե արտացոլում է հիմնական, նու ամեն դեպքում թղթի վրա արտացոլում է հիմնական կետերը, որի ուղղությամբ միգուցե մեր բարձրագույնը փորձում եմ առաջ գնալ։ Մի քանի բան, որ ես կուզեի առանձնացնել այստեղ, եւ իհարկե ամենամեծ նպատակը այս օրենքին միավորելն է, հա, գիտությունը եւ կրթությունը, այսինքն փորձել համապատասխանեցնել այս երկուսի համահունչ գործունեությունը։ Սրա հետ կապված, չգիտեմ, առանձին քննարկում կլինի թե ոչ, խնդիրները եւ տեսակետները կարող են շատ լինել։ Ես պահին չեմ կանգնում իրական, մեկ այլ տեսանկյունից կփորձեմ գալ օրենքի այս կարգավիճակի քննարկմանը։ Կուզեմ մի բան այստեղ արձանագրել, որ այն փոփոխությունները եւ սկզբունքները, որոնք դրված են նախագծի շրջանակներում, ըստ ինձ մեխանիզմների առումով փոփոխության քիչ տեղ են տալիս, ու հիմա կբացատրեմ, թե ինչու եմ այդպես կարծում, բայց բացեմ, պատրաստ եմ յուրաքանչյուր քննարկումների։ Առաջինը, ուզում եմ գալ ճիշտ ասած կառավարման տեսանկյունից, եւ հիմնականորեն երևի թե խոսքս գնալու է հանրային բուհերի կառավարման մասին, որտեղ որ մետագուն երևի թե փոփոխություններ են նախատեսվում հոգաբարձուների խորհրդի տեսանկյունից, հա, կազմի ընտրման, նշանակման տեսանկյունից, որը որ կուզեմ այստեղ նշել, նորից ուզում եմ շեշտել այն, որ փոփոխություններ կարող են լինել, ես սկզբունքորեն եմ ուզում այդ հարցին մոտենալ որպես երևույթ, հա։ Առաջինը ես կուզեի, որ մենք նորից լայն քննարկման դնենք այն մեխանիզմը, որով որ հոգաբարձուների կառավարման մոդելը, կառավարման խորհուրդը ձևավորվում է եւ տեղ է տալիս հանրային բուհերի կառավարման համար։ Այսինքն հոգաբարձուների խորհրդի անդամների ընտրությունը, նշանակումը, հաստատումը այս մեխանիզմի մասին է խոսքս գնում, եթե չգիտեմ փոփոխություններ եղել են այստեղ թե չէ, բայց կարող եմ այս ամենը դեպքում այն տարբերակից, որը որ իմ ձեռքում այստեղ կա, 12 անդամի, անդամների քանակը մինչև 12-ի, որտեղ որ 2 ուսանողական համայնքից են, 2 ակադեմիական, 2-ը նշանակում են ուղիղ համագործակցող կազմակերպություններից, և 6-ը նշանակում են նախարարի կողմից, լիազորմանի կողմից, ուղիղ համագործակցող կամ արտաքին, այսպես ապելու շատ անդամների, ներկայացուցիչների կողմից։ Այստեղ ճիշտ ասած ես հարցեր ունեմ ապելու շատ, օրինակ ասենք ինձ ուզում է, ինձ հետաքրքիր է, հա, ասենք ինչ պրոցեսների, ինչ քննարկումների ընթացքում է ճիշտ որոշել, որ պետք է լինի 12-ը։ Ես չեմ ասում, որ սա ինչ-որ առաքյալների, չէ, ես չգիտեմ ճիշտ ասած, դժվար չի գլխին։ Եվ երկրորդ հարցը, թե ինչու է այս թիվը ֆիքսված, որովհետև ասենք մեր բուհերը իրենց կարգավիճակով, իրենց թվաքանակով, իրենց ինֆրաստրուկտուրայով տարբեր են։ Եվ օրինակ, ասենք, չգիտեմ, քննարկվել է արդյոք հարցը, թե միգուցե պետք է լինի ընդհակառակ, ասենք 12 օրինակ, հա, շատ տեխնիկական, եթե մոտենանք այս հարցին, միգուցե քննարկվել է 12-ից 20-ը օրինակ, որտեղ որ բուհը ինքը կարողանա իրականացնել որոշել, որ անդամների տիպը կարող է տարբեր լինել։ Երկրորդը, ինձ նույնպես հետաքրքրում է հարցը, թե ինչու 50%-ին, այսինքն կեսին, միևնույն է, նշանակում է նախարարը, և այստեղ ինձ ամենաշատ ուզող հարցը, ավելի շատ այն է, թե նույն նախարարը պետք է նաև հաստատի խորհրդի կազմը, այսինքն այստեղ ես անձամբ տեսնում եմ շահերի բախում, որտեղ որ նախարարը և առաջ է քաշում և հաստատում է խորհրդի կազմի անդամներին, որտեղ որ ու նաև հաստատում է խորհրդի ղեկավարին, հա, այս սուպեր նախարարության իրավասությունները անկեղծորեն, ես որպես հարցադրում եմ սա հիմա դնում, հա, ես կուզենայի հասկանալ ինչու է այդպես որոշվել անկեղծորեն, ես դրա տեղեկատվությունը չունեմ։ Երկրորդը, շատ մեծ փոփոխություն, օրինակ ես տեսնում եմ ֆինանսավորման մեջ նաև, որտեղ որ բավականին մեծ փոփոխություններ են դնում, ու այստեղ
կդժվարանամանքերծ ենք նահատական տամ լավ է լինելու, թե վատ է լինելու, որովհետև դեռ փորձարկված չի, որ ես հասկանամ ինչքանով լավ է, կարող ենք միջազգային փորձի վրա հիմնվել, բայց ինչքանով որ ես դատում եմ օրենքից, ֆինանսավորումը այսպես փորձում են կիսել, հա, եւ առանձին բուհերին պետական ֆինանսավորում տրամադրել եւ առանձին ինտանողներին պետական կրթաթոշակներ տրամադրել, ու այստեղ աշխատում է բավականին այն շուկայական մոդելը, հա, կատարողականի հիման վրա ֆինանսավորում, այստեղ մեկ ուրիշ պայմանավորվածություն է գնում բուհերի պետության հետ, առայն որ պետությունը տրամադրում է պետական ֆինանսավորում և պահանջում է հաշվետվողականություն այդ ֆինանսավորման ծախսի հետ կապված։ Մի մոդել, որը որ կարծում եմ վերջերս կիրառված համաշխարհային բանկի մոդելի հիման վրա է, որը որ այսպես էլի որպես ֆինանսավորման մոդել այստեղ ներգրավված է, դա մրցակցային է, որտեղ ոչ բուհերին հնարավորություն է տրվում նորարարական գաղափարների համար ֆինանսավորում բացի պետականից, նշանով որ ես կարողանում եմ հասկանամ։ Այստեղ մի բան եմ ուզում առանձնացնել, օրենքի տարբերակում սկզբունքների մեջ խոսում է նրա մասին, ուզում եմ ուղղակի ընթերցեմ այս մի տողը, եթե կարելի է, հոդված 4-րդում ասում է, որ պետական քաղաքականության հիմնական սկզբունքներն են, ու հենց առաջինը մարդու բարձրագույն կրթության ստանալու իրավունքի ապահովումը և խտրականության բացառումը, այսինքն որպես սկզբունք, եթե առաջինը սենց նայենք, ինքը նույն իրավունքահեն համենայն դեպս տենդենց ունի, բայց օրինակ ես սա փորձել էի այսպես պրոյեկտել ուսանող այն ինչքանով է հասանելի կամ մատչելի լինելու ըստ փոփոխությունների բարձրագույն կրթությունը մեր իրականության մեջ, մեր ուսանողների համար։ Օրինակ, ասենք մյուս հոդվածներում, հիմնականում ժամանակ չկորցնեմ, հիմնականում խոսքը գնում է նրա մասին, որ պետական ֆինանսավորումը աջակցությունը տրամադրվում է այն ուսանողներին, ովքեր ու այդպեսիկ այդ կարգը, ինչքանով որ ես հասկանում եմ, չի փոխվել, ովքեր մրցութային կարգով, հա, ովքեր որ ընդունվում են։ Երկրորդը առանց ծնողական խնամքի մնացած ուսանողների, հաշմանդամություն ունեցող անձանց համար, զոհված զինծառայողների, բայց այստեղ մի խումբ ըստ ինձ մեծագույն խումբ բացակայում է, դա այն խումբն է, որը որ ունի սոցիալ-տնտեսական մեծագույն խնդիրներ հասանելի դարձնելու համար բարձրագույն կրթությունը, որովհետև երբ որ մենք տարբեր թվեր ենք նայում, տարբեր զեկույցներ ենք ուսումնասիրում, տեսնում ենք, որ աղքատությունը մեծագույն խոչընդոտ է ուսանողների համար շարունակելու բարձրագույն կրթությունը, այս խումբը ըստ ինձ ուղղակի բացակայում են, հետաքրքիր տենդենց են դիտարկվում, օրինակ որ պետությունը իր վրա փորձում է վերցնել այսպես արժանիքների հիման վրա հիմնականում խմբերի ֆինանսավորումը կրթաթոշակների տեսքով, բայց ասենք կարիքի հիման վրա ֆինանսավորումը, ես գիտեմ, որ տարբեր զրույցներում դրա մասին խոսվում է, բայց այստեղ ես չեմ տեսել, եթե սխալ եմ, խնդրում եմ ուղեք, որովհետև այստեղ կետ կա, որտեղ որ խոսում է բուհը կարող է սահմանել ուսանողների առանձին խմբերի համար ուսման վարձի վճարման պարբերականություն կամ ինչ-որ փոփոխություններ և զեղչեր, ուսացում է, որ ասենք այս խմբի համար բուհը ինքը պետք է հոգա այդ ուսանողների մատչելիությունը և մուտքը բուհ հետ։ Վերջին կետն եմ ուզում նաև ասել, հետո կարծոմելի առիթներ կլինի, նորից տարբեր զույցներում և տարբեր պրոցեսներում ես գիտակցում եմ այն փոփոխությունները, որոնք որ արվել են այստեղ, և այստեղ մի տեսակ երկակի մոտեցում ունեմ, որովհետև բավականին այսպես վերտիկալ մենեջմենտի մոդել է ներմուծվում այն առումով, որ ռեկտորների նշանակում, պրարեկտորների նշանակում, դեկանների նշանակում ամբողջը կախված է մեկ անձից, այսպես է, մի կողմից ես հասկանում եմ ինչի է դրա միտումը արված և ինչու է սահմանափակում դրած, հա, նույն անձանց ղեկավարելու, ասենք, ֆակուլտետը տարիներ շարունակ, բայց մյուս կողմից մենք ինչքանով ենք համոզված, որ այս մոդելը, այս բան, հա, վերտիկալ մոդելը կաշխատի,
մեր իրականության մեջ։ Շնորհակալություն, կարծում եմ այդ մասին առավել հանգամանորեն Դավիթը կխոսի, որովհետև նրա գործունեությանպես առանցքում բուհերի ինքնավարությունը եւ այլն, հետաքրքիր է աշխատանքային տարբերակի ձեր տպավորությունը, այսպես ասեմ։ Ես ներողություն խնդրեմ, կարելի է խոսափողը մեջ մոտեցնել։ Շնորհակալ եմ հրավերի համար, իսկապես շատ կարևոր է այս հետհեղափոխական շրջանում կրթության մասին չմոռանալ, քան որ ավելի գայթակղիչ թեմաները այսպես ասած շատ են ու հաճախ կրթության հետ կապված հարցերը լուսանցքում են մնում, ուրեմն շատ շնորհակալություն նաև հրավերի համար։ Ես միշտ կրթության օրենքի մասին խոսելը մի քանի կարևոր բան կցանկանայի գծել։ Արդյոք այն փոփոխությունների արագությունը ու փոփոխությունների որակը, որ տեղի է ունենում հենց բարձրագույն կրթության ոլորտում, համապատասխանում է հեղափոխության կողմից տրված հնարավորություններին ու այն ինչը մենք անում ենք ու այն պոտենցիալը, որ կա կամ կար, արդյոք իրար համարժեք են, թե չէ։ Ես որպես ուսանողական նախաձեռնության ներկայացուցիչ ցավով պետք է ասեմ, որ ոչ։ Չեմ կարծում, որ Շումեկը հստակ կարող է ասել, թե բարձրագույն կրթության օրենքը մոտավորապես երբ կընդունվի, բայց մենք ժամանակը գնում ենք, մենք ժամանակ ենք գործնում, թերապևտից արդեն 1.5 տարի անցել է, բայց բուհերում ոչ թե իրավիճակը բարելավվել է, մեծամասնության բուհերում։ Ունենք ագրարային համալսարանի դեպքում, որտեղ կոնկրետ փոփոխություն են իրականացվել, փոփոխությունները ավելի քան նշմարելի են։ Տեղաշարժել կան նաև պետական տնտեսագիտական համալսարան, որտեղ չնայած փոխվում են ռեկտորները, բայց ելի փոփոխություններ կան, բայց կան բուհեր, որտեղ ընդհանրապես փոփոխություններ չկան ու հակառակը վիճակը ավելի վատ է, որովհետև կա սպասելիքներ, կա ցանկություն, որ կլինի փոփոխություն, բայց հոգաբարձության խորհրդներում այժմ կառավարական ճգնաժամ է ու ես չգիտեմ, թե որքանով օրենքը կարողանա այդ խնդիրը լուծել ու չգիտեմ նույնիսկ օրենքը երբ կընդունվի։ Ու մի քանի կարևոր բան կցանկանամ նշել, մենք կրթության օրենքի հետ կապված քննարկումները արդեն մոտ 5-6 տարի գնում են, ընթանում են, մենք քննարկում ենք, բայց ինչ փոփոխություններ են տեղի ունենում, ես չեմ նկատում։ Կառավարման խորհրդներում բուհական կա լուրջ խնդիր, բոլոր ոչ մեկի համար անցյալի քննատական իրական փոփոխություններ, չիրականացված խոստումներ, մեկ էլ որակյալ կրթություն։ Իրականում այո, բարեր է, թե ուշադրություն դարձնենք, ոչ բոլորը ունեն ծահուն խոսք, բայց իմ կարծիքով գաղափարապարզ է, իրականում ուսանողական շարժումը թերապխրից հետո փորձել է լինել հնարավորինս քաղաքացիական հասարակության գործունեության չափանիշների սահմաններում ու իրավապահ մարմինների լիազորությունները չիրականացնել։ Ու իրավապահ մարմինի ասելով մի բան կցանկանամ անպայման ֆիքսել հարթակը օգտագործելով։ Պետական վերահսկողական ծառայության կոմիտեի իրականացած ուսումնասիրությունը, որ իրականացվեցին ԵՊՀ-ում,
արդյոք ինչ-որ մեկը տարեցում տեղյակա, թե ինչ կա այդ արդյունքներից։ Մեկ տարի արդեն անցել է ավելին, որ պետական վերահսկողական ծառայություն երբեմն արեց ուսումնասիրություններ։ Ոչ մեկ տեղյակ չի այդ ուսումնասիրության արդյունքը նախաքննության փուլ սկսել է, թե չի սկսել, գործը որտեղ է փոխանցվել, ու իսկապես հետևողականության խնդիր կա։ Մյուս բանը, որ ցանկանում ասել, դա այն է, որ հոգաբարձության խորհրդում ուղղակի խմբերի բաժանված սենց իրավիճակը, Համարտանի ներսում խմբեր են ձևավորվել, որոնք օգտագործելով այսպես ասած թավշյա մոտեցում իրենց նկատմամբ, ոչ թե ուզում են փոփոխություններ անել, այլ փորձում են հին մտնոլորտը պարտադրել այն ուսանողների, այն դասախոսական խմբերի նկատմամբ, որոնք ծառավ էին փոփոխությունների։ Կրթական ծրագրի հետ կապված ոչ մի փոփոխություն չկա, չի խրախուսվում քննադատական մտածողությունը, որի մասին շատ-շատ ենք մենք խոսում, ակադեմիական ազատության հետ կապված, այո, գործիքներ պետք է ներմուծվեն, բայց այդ կապված նույնպես փոփոխություններ չկան։ Նախկին համակարգի, ու ոչ միայն ես նախկին համակարգի ասելով նկատի ունեմ իշխանություններ, ես նկատի ունեմ այն գարջ մթնոլորտը, որ կա, որը չէր խրախուսում ուսանողական ազատություն, դասախոսական ազատություն, ժողովրդավարության մասին այսպես ասած ծաղրով էին խոսում, այդ նույն մարդիկ շարունակում են դասավանդել բուհերում, այդ նույն մարդիկ շարունակում են իրենց նույն հղետորաբանությունը շարունակել, որ տեսակ, որ տենց է բան չփոխվեց, ու ես ուզեմ հասկանալ, ովքեր են կրում պատասխանատվություն բուհերին փոփոխություն անելու համար։ Երբ որ ուսանողությունը փորձեց ակտիվություն ցուցաբերել, այն ժամանակ ասվեց, որ իշխանությունները ունեն լեգիտիմություն, իշխանությունները ստացել են մանդատը և իշխանությունները փոփոխությունը անելու են, և այն գործողությունները, որոնք իրականացվում են, դրանք խանգարում են։ Այժմ տեղաշարժել չկան, այժմ փոփոխություններ չկան, ու գիտեք ինչ կա, շատ մենք կարող օրենքի կետերի մասին խոսանք, այդ կոնցեպտների մասին խոսանք, ակադեմիական ազատություն, ինքնավարություն, Տիկինգերոյանը շատ կարևոր բան նշեց կապված այդ պետպատվերների հետ, մարչելության, իրավական ֆակուլտետում մեկ անվճար տեղ կա, ինչպես է ապահովում այդ բարձրագույն կրթության իրավունքը, ու մի կարևոր բան ցանկանում նշել, Արայիկ Հարությունյանը նշեց հեղափոխության ժամանակ, պարոն Հարությունյանը նշեց, որ վարձերի համար էլ ուսանողները դուրս չեն մնալու։ Այո, ես գիտեմ, սա շատ հավակնոտ խոստում է, սա հեշտ չէ իրականացնել մի տարվա, մեկ ու կես տարվա մեջ, այո, մենք չենք ակնկալում արագ փոփոխություններ, բայց մենք ուզում ենք գոնե հասկանալ, ինչ նախադրյալներ, ինչ ռազմավարություն կա սա այդ կապած, որտեվ կրթաթոշակները 5000 դրամ են, այսպես ասած անվճար սովորող ուսանողներ, պետ պատվերի ուսանողներ, 5000 դրամը մենք է գիտենք, որ իրականում, երբ որ փորձում ենք խոսել այդ նախաձեռնության մասին կամ խոսել, օրինակ, այնտեղ մի հատ եկամտահարկից, որ գումար է փոխանցում, այստեղ խնդիրը որտեղ է, կրթական համակարգը ինքը մի ամբողջ մեծ համակարգ է, երբ որ մենք ինչ-որ փոփոխություն ենք ուզում իրականացնել այդ համակարգի մեջ, մենք պետք է փորձենք հասկանալ մեր տեսլականը որտեղ է, մենք ուտեղ ենք ուզում հասնենք, ու այդ քարերը, որ մենք ավելացնում ենք, նպաստում այդ մեր մեջ շենքի կառուցմանը, այս տեսլականը իմ կարծիքով պետք է դա կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը, պատգամավորները, երբ որ փորձում են հանդես գալ առաջարկություններով, ես չգիտեմ, թե ինչքանով է դա տեղավորվում ընդհանուր մեր ռազմավարության մեջ, որտեվ այդ 5-ը դարավ ցավ 20000, այո, դա շատ մեծ նշանակություն ունի, շատ լավ է, որ պատգամավորները մտածում են, բայց նաև եթե ես փորձեմ հանդես գալ խիստ քննադատի տեսանկյունից, ես կարող եմ ասել, որտեղ կա մի քիչ պոպուլիստական տարեր, որտեղ չխոսալ լուրջ համակարգային խնդրի մասին, խոսել ուսանողների վարձը բարձրացնելու մասին, հետո էլ պիտակավորել, որ ով որ դրան կողմ չի քննարկում, ինքը դեմ է ուսանողներին, ես էլ շատ լուրջ կասկածներ ունեմ, ու իսկ իրականում, երբ որ խոսում ենք պետպատվերի մասին, մի քանի բան նշեմ ու կավարտեմ, հա, խոսքս, պետ պատվերի կապված այս խնդրին մենք բախվեցինք հենց տարկետման ժամանակ, երբ որ տարկետում ստանում են պետ պատվերի տեղերը, որքանով են այդ տեղերը արդյունավետ, այս տեղերը պետք է բխեցվեն պետության ռազմավարությունից, որ տեղին է պետությունը հատկացնում գումար, որտեղ դա ներդրում է, փաստորեն պետությունը վճարում է ինչ-որ ուսանողի սովորելու համար, շատ լավ է, բայց ինչպես այդ ուսանողը հետո որտեղ է նա գտնելու աշխատանք, արդյոք այդ աշխատանքը պահանջարկ ունի, կամ արդյոք ինքը միայն պահանջարկը չէ, ինքը լուրջ մարտահրավեր է նետելու առաջ նույն աշխատաշուկի առաջ, թե չէ, ու կրթաթոշակների համակարգի հետ կապված մեկ ինչ-որ բան ուզում ենք անել, թե չէ, որովհետև
մենք ունենք շատ սակավ հիմնադրամներ այժմ երկրում, մատը վրա կարելի է հաշվել։ Երևի բուն երկրում, որոնք տալիս են Հայաստանի սանում, երկուսն են, միջազգային բյուրոյի դեպքում 3 կամ 4 կդառնա։ Մենք չունենք այդ համակարգը։ Դրա համար մենք ստանում ենք մի հատ իրավիճակ, որ այդպիսի